կառավարություն չի, դա անգրագետների եւ ինչ ասեմ, դեգեներատների հավաքածուա։ Մարդկանց համբերության բաժակը լծվել է։ Նրանց խոսքով Նիկոլ Փաշինյանին իշխանությունից օր առաջ պետք է հեռացնել։ Հակառակ դեպքում Հայաստանից մնացածն էլ կփոշիանա։ Միջև ինքը Սյունիքի միջազգը չտա, իմ կարծիքով ինքը չի գնա։ Եվ մտածում եմ, որ Փաշինյանը պետք է թողնի իր գործը հեռանա։ Ինչի՞։ Ինչի համար, հողերը բաժանելու համար։ Եթե չի բան չի կարելի։ Եթե հողը տալիս ես ուրիշին, քեզ համար ոչինչ չի մնում, սերունդը մնում է առանց երկիր։ Ամբողջ հայ ժողովուրդը, որոնք իրոք հայ են, պետք է միանան ու դուս վռնդեն այս բոլորին, այս խուլիգան, այս այլանդակ ավազակներին։ Չէ, ինքը չի կարողանա փոխի, որովհետև ինքը պետք է գնա, ինքը դուս պետք է գա, որովհետև այնքան բաներ է կատարվում մեր հիմա Հայաստանում, որը ասելու չի։ Գնաց Ղարաբաղ, Արցախ, պարելով Արցախը, Հայաստանը եւ վերջ, հանձնվավ մի միլիարդ դոլարի զենք բանտիկով հանձնին տվին Ադրբեջանի։ Ինչի՞։ Ո՞նց կարելի հավատալ այս կառավարությանը։ Անտանելի վիճակում է, ոչ մի կարգ ու կանոն չկա, ամեն մեկը ով ինչ հասկանում է իր մտածելաձևով, պատմություն չգիտեն, իսկական պատմություն չգիտեն, իսկ երբ դու քո երկրի պատմությունը չգիտես, աղջիկն էստեղ ասում է բազմակետ, այն որ ասում է բառատի խոսում են իսկական են, ոչ մի բանից բան չունեն, չի կարելի, ոչ ամերիկան կգա մեզ կօգնի, ոչ ես իմ ով ուզում ալինի։ Տավուշը հանուն հայրենիքի շարժման հետ մեծ հույսեր են կապում, բայց էլի վստահ չեն, որ Նիկոլ Փաշինյանը հեշտ կգնա, ասում են նրան հեռացնելը բարդ է լինելու։ Եթե երկար շարունակվի, դա կդառնա քաղաքացիական կրիպ, երկու աղբեր արդեն դուրս կգան, հայրու տղար արդեն դուրս կգան։ Շատ կուզենայի, որ ինչ-որ ազդեցություն ունենար այս շարժումը, ոչ մի լավ բան չեմ տեսնում հետոյի համար։ Ամեն դեպքում երկրի ապագան ինձ թվում է կործանում է։ Մեր կառավարումիցի հետ պատերազմ, երեխաների կյանքի զոհ, փողերը կորուստ, ամեն դեպքում նստած օրվանից կորուստներ, ուրիշ ոչ մի լավ բան։ Եվ ինքս զգացել եմ իմ վրա, աղջիկա Սամուսինը զոհվել է, ու ինչքան երեխաներ մնացին առանց ծնողներ, ու ինչքան ծնողներ մնացին կորթեկորուս մոր սև կխաշորի տակ։ Շատերը խուսափում են պատասխանել հարցերին, ասում են կյանքը ցույց է տվել, որ ոգևորությունը այս կամ այն կառավարության մասին միշտ լավ տեղ չի տարել։ Դե կուզեն հեռացնեն, թող հեռացնեն, դիկպոլ քաղաքականությունով զբաղվում արդիկ իրանց ուղեղին հասանելի է, դա ամեն ինչը թողդորով զբաղվին, ես էլ շոֆեր եմ, իմ շոֆերությունով զբաղվին, թող ամեն մարդ իրա գործը անի, երևի լավ կլինի վերջում։ Դա մեզ խուսափում է պատասխանել, որովհետև հետագան կյանքը ցույց կտա ճշմարտությունը։ Հիմա մենք ոչ մի չեն կար, մենք ուղղակի բուն էմոցիաների վրա ենք։ Փոփոխություն ուզում ենք, բայց չգիտենք ով է լինելու, որ մի քիչ լավ լինի մեզ երեխաներից եւ թոռներից։ Ուզում եմ մնալ մամատարություն չկա։ Որպես Հայաստանի քաղաքացի քաղաքականությամբ չեմ զբաղվում։ Հարցրու Հիսուսից ասեմ։ Հարցմանը մասնակցածներից մի քանիսը գոհ են ներկայ իշխանությունից։ Նրանց կարծիքով Տավուշը հանուն հայրենիքի շարժումը ոչինչ չի կարող փոխել։ Ուզում եմ մնալ։ Ուզում եք մնալ։ Այդպես եմ ուզում։ Կառավարությունը ստացված է, դե ոչ թե ուզում։ Այո։ Ուզեք մնալ։ Միասնական մտածողություն է անհրաժեշտ, ասում են։ Մենք պետք է ազգովի ամեն մեկը իր տեղում, դա շատ կարևոր է, ոչ թե խոսենք, այլ ամեն մեկը իր տեղում ի նպաստ էս երկրի ինչ որ մի բան անի, խոսալուց զատ։ Զարուհի Սահակյան, Աշոտ Մնոյան, Հայլուր։